հարգելի բարեկamներ միքայել մինասյանը խոսեց։ Մինչ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք։ Լայքը դուք չեք սեղմում միքայել մինասյանի համար։ Լայքը սեղմում եք մեր ալիքը զարգացնելու համար։ Միքայել մինասյանի թեման 4-րդ դրոպեից, ճանջատեք։ Պոզները 200.000 դոլար, միջնորդին 25.000 դոլար։ Որքան է վճարել կոչերը հարցազրույցի համար։ Համասանցում ակտիվ տարածվում են տեղեկություն այն մասին որ Վլադիմիր Պոզներըն Քոչեյանը հartzazruits talo համար վերջինից վճարել է 200000 դոլար եւ միայն գումարի դիմաց է հաջողվել Պոզներըին համոզել որպես ի վերջինից հartzazruits վերցնի Ռոբերտ Քոչեյանից Նաեւ շրջանառվում է տեղեկատվություն այն մասին որ Քոչեյանի Պոզներըին տված հartzazruitsը կազմակերպելու համար միայն միջնորդ անձը պահանջել է 25000 աման դոլար Հայաստանը թալանած Մարտկութան դեմ զազրելի հանցագ ներգործած Քոչերանը, ով 10 տարի եղել է Հայաստանի բրնապետը, փաստացի այսօր ժողովրդից հարանած փողերով հարցազրույցներ է կազմակերպում, որเบզի 엘ի խապի եւ Զավթի իշխանությունը։ Խոսքը նույն Ծառոկյանի մասին է, որը ժամանակին ձեր ջուր էր հասցնում Միքայել Մինասյան։ Վատիկանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանը Facebook-յան իր աճում գրել է ժամանակին նիկոլին ցայն տված հարգելի հայրենակիցներ հիմա որ կոկորտ եք պատրում երաբելուրից սրտաճամլիկ լուսանկարներ եք դնում Facebook կամ ջղային գրառումներ եք անում գագիկ ծարոկյանի ընտանեկան միջոցառման մասին հիշեցնում եմ ձեզ որ խոսքը նույն ծարոկյանի մասին է որ ժամանակին ձες ջուր էր հասցնում որի հետ ողջագուրվում եք եւ կոալիցիոն գործընկերություն անում հիմա էլ ձեր зерկի բռնած գնում եք կոալիցիոն ընդութունների հիշեսնեմ նաև որ ցարուկյանին նախորդ ուրախության պատվավոր հյուրերն էին ձեր Նիկոլը իր ընտանիքով եւ երկու խնջույկներներ որոնց շքեղությունը այդքան վրթովեցրել են ձեզ տեղին ունեցել հենց նրա օրոք իսկ իմ քայլական ոչինչությունները որոնք նախորդ քարախչյանքի ժամանակ լայվեր էին անում երկում ապառում էին ինչպես տեսնում եք այս անգամ քարլություն են պահպանում որովհետև ծպտուն չհանելու եւ տոնոջ փչасնելու, բայց դժգոհության ալիքը դեպի անդիմություն ուղորթելու հրավանգ են ստացել։ Հրավանգ են ստացել։ Հարգելի անդիմադիրներ, դուք ինչու եք նեղվում, որ խրաղճանկը հայրենիքի ֆրկության շարժմանն են վերագրում։ ԲՀԿ-ի շարժման անդամ չէ, երբ Ծառուկյանը Նիկոլի հետ, Նիկոլի վարչապետությամբ ու Նիկոլի կողմից միանձնյա փոփոխող ընտրական օրենսգրքով Ռոնտրուցյան գնալու շուրջ պայմանավորվածություն էր ձեռբերում։ Շարժման տեսակետներ ներկայացնում։ Եթե ոչ, ինչու է շարունակում լինել դրակազմում։ Միայն թե չասեք, որ հետևանքները չենք պատկերացնում։ Իդե. Հարսանեկին ներկա երկու ճամբարների ներկայացիչների կերած խմածներն էլ անջ։ Գերության մեջ գտնվող անհետ կորած եւ զոհված զինվորների մեծ արգո ցնողներ խոսելու իրավունք Ոչ միայն այս թեմայով այլ առհասարակ ունեք միայն դուք, բայց հասկացեք վերջապես, քանի որ դուք օգտվում եք լրելու եւ ապակаղական մնալու ձեր իրավունքից։ Գագին Ծառուկյանն է օգտվում է հարսանիք ու հավարարություն անելու իր իրավունքից։ Հարգելի հասարակություն, քանի որ ձեր մեծ մասը արդեն ողողածել է, որ Հայաստանում եղել է պատերազմ, դավաճանություն, ապտություն, իսկ երկիրն է աղետի մեջ։ Հետևաբար, հարձանիքը կազմակերպողից ալբան միակ անց կանգalek։ Իրենք էլ նույն իրավունքը ունեն ինչ դուք։ Կրկնում եմ, Հայաստանում եղել է անկեղծության պահը։ Դա դաթարեք էշի տեղ դնել մարդկանց, իսկ ձեզ սրբի։ Ափսոս են թվերքը։ Հայաստանը պետք է շարունակի քաղաքական ճնշումը մեծացնել ադրբեջանի նկատմամբ։ Drugir.com-ի հարցերին պատասխանել է միջազգային իրավունքի մասնագետ Փաստաբան Ար아Ղազարյանը։ Պարոն Ղազարյան, նախորեին այդպես էլ ռազմագերիները չվերադարձան, թեև այդ մասին տեղեկատվություններ տարածվել։ Ավելիվաղ Ալիևը հայտարարել էր, որ Ադրբեջանում ռազմագերին չկա, նրանք դիվերսանտներ են։ Եթե ռազմագերիները գային, դա կնշանակեր, որ Ալիևը հետ է կանգնում իր ասածից։ Եթե ռազմագերիներ վերադարձվեն, արդեն կստացվեր, որ իրենք հակասում են իրենց ասածին, որովհետև և Ալիևը, և իրենց աջնախարարը հայտարարել են, որ բոլոր ռազմագերիներին, բոլորին, բոլորի հետ կսկզբունքով փոխանակել են։ Եթե դառնամ պարզ է, որ հակասում են իրենց ասածին։ Իհարկե, որևէ զավական բացահայտություն կգտնեն, հարցը դա չէ։ Հարցն այն է, որ այսօր նկատեցի, որ Ալիևն ասում է, որ իրենք գործում են միջազգային իրավunքով, ՄԱԿ-ի կանոնադրությամբ եւ պաշտպանվելու սկզբունքով։ Այսինքան փորձում է արդարացնել իր կողմից ծանցազերծված այս պատերազմը։ Փորձում է ներկայացնել, որպես ինքնապաշտպանություն, որովհետեւ հարցակողական պատերազմ նարկելված է միջազգային իրավunքում։ Այսինքն իրենք միջև վերջ փորձելու են այս քիչ առաջ տանել որ պատերազմը պաշտպանողական է եւ որ պատերազմը շարունակվել է մինչեւ նոեմբերի 9-ը իսկ դրանից հետո եթե իր տարածքում գտնվում են զինված խմբավորումներ կամ զինվորներ նրանք անօրինական խմբավորումներ են որոնք չեն ընկնում զինվորական հասկացության տակ հետեւաբար նրանք ենթակա են քրեական հետապնդման բայց մյուս կողմից պետք է այդ մարդկանց մեգադրանք առաջադրված լինի հիմա իրենք հակասության մեջ են եթե գերիներին դիտում են որպես քրյական հետապնդման ենթակա քաղաքացիներ ուրեմն են պետք է քրյական դատավարության կարգով արդեն քրյական հետապնդում իրականացվի իսկ դրա առաջին պայմանը ապշտպանի իրավունքն է դատարանի իրավունքն է եւ հավարակայնությունն է մենք չենք տեսնում որտակա մենք չգիտենք այդ մարդկանց մեգադրանք առաջադրված է թե ոչ ապշտպան ունեն թե ոչ եթե ապշտպանը կան, ովքեր են այդ աշխանները, կարող են ծնողները Հայաստանից կապվել նրանց հետ։ Սարիբեկյանի ցործով եվրոպական դատարանն ասել է, որ պարտավոր է ապահովել այդ պիսի կապ։ Այսինքն որքան այդ սուտը քաղաքական դաշտում առաջ տանեն, այնքան իրավական դաշտում ավելի են խճճվելու, որովհետև եվրոպական դատարանը Սարիբեկյանի ցործով քրեական դատավարությունում նման դեպքերի համար միշար երաշխիքներ է ապահովել ասենք հայաստանի փաստաբանը կարող է գնալ այնտեղ ներկայացնել։ Պարտավոր են դույտալ գոնե շփվելու, եթե նրանք քրիական դատավարության կարգով մեգադրիալներ են։ Բայց փաստորեն ոչ որպես ռազմագերի են ներկացնում, ոչ էլ որպես մեգադրիալներ։ Այսպիսով գնալով ավելի ու ավելի են խրվելու այս հակասության մեջ եւ դրա հետ կապված աճող ճնշմանը դիմանալու համար պետք են քաղաքական լրացուցիչ ռեսուրսներ։ Եվ միջազգային մարմինները եւ իրավական գործընթացների ճշտանակները ապա արդեն ճնշում են Ադրբեջանին, որ այդ մարդկանց հետ վերադարձնին։ Մուրադովը հայտարարել է, թե Գերիների վերադարձն ախտատեսված չի եղել, եւ Ձեր իշխանություններին հարցրեք, թե ինչու են այդպեսի տեղեկատվություն տարածել։ Փաստորեն Փաշինյանի հայտարությունը, թե ռազմագերիների վերադարձի հարցում առաջընթաց կա, ամբողջովին ինչ է զոկացավ, հույս ունենanak, որ կվերադառնան։ Հույս միշտ պետք է ունենանք, նույնիսկ նախորդ պատերազմի ժամանակ 1992-ից 1994 թվականներին տարիներ է տևել գերիների հարցը կարկակ որը դու համար։ Ինքան երկար տևում է, եթե իրավական գործընթացից դուրս է։ Եթե իրավական գործընթացում են եղել, շատ արագ դա կարող է լինել, բայց ցավոք քաղաքականացվում է խնդիրը նախորեն իմ կարծիքով տեղի ունեցել է ունեցել հետևյալը սկզնական պայմանավորվածություն ելել է հետո ադրբեջանցիները ինչ որ նոր պայմաններ են առաջ քաշել ես չգիտեմ ճիշտ է արդյոք լուրը թե ադրբեջանա-թուրքական պատվիրակություն է ժամանել հայաստան բայց քաղաքականություններն այս գործընթացում շատ են եթե չլինի հստակ քաղաքական կամք եւ իրավական գործընթաց ապա այստեղ շատ թե քիչ ընդհցակարքեր աշխատեն բայց մենք ցորտունեն քաղաքական ինչ որ հիբրիդ գործընթացի հետ որը նույնիսկ չի կարգավորվում հումանիտար իրավunքով արդյունքում ունենք նման կամայականություններ միջազգային մարմիններն էլ կարծես ամենայն ճանաչությամբ չեն զբաղվում այս հարցում հետեւաբար հայաստանը պետք է շարունակի քաղաքական ճնշումը մեծացնել ադրբեջանի նկատմամբ վերջին հաջող գործողությունը որը իրականացվել է դա եվրոպայի խորհրդում հարցը եվրոպական դատարանից նախարարների կոմիտեի դաշտ տեղափոխելն է որը քիսաքաղաքական, քիսայրավական մարմին է։ Պետք է անընդհատ այդ ճնշումը մեծացնել։ Ուղագի մյուս կողմից մենք շատ քիչ ինֆորմացիա ունենք, թե իրականում ինչ է կատարվում։ Մենք միայն հետևանքներն ենք տեսնում, բայց թե իրականում ինչի են այդ հետևանքները ցակում, չգիտենք։ Մենք նույնիսկ չգիտենք ģերիների թիվը, բայց կառավարությունը հստակ գիտի, վաղ թե ուշ վերադառնալու են ģերիները։ Ուղագի մենք չգիտենք, թե ինչքան կտեվի այդ ժամկետը, որովհետև չկան հստակ ճախմանված ընդցակարքեր։